tutaj można. To was zazwyczaj. Ale czy jak Andrzej zaraz pisać? Nie wasz potencjał, ale tego arbitra. Nie, nie, nie. Czyli my też nachadzamy. Ale my turymatyczne Կան մենրանում, որ հրավերը, որը ստացվել է, վերաբերվում է մայիս ամսին 23-28-ը ԱՀԿ-ի ասամբլեային, համաշխարային վերնաժողովին, բարձրաժողովին լինել համանախագահով ընդամենը 7 օրվա ընթացքում։ Չգիտեմ, ձեզ հիասթափեցրեց, եթե ուրախ լսեցի, բայց եղել է համանախագահության առաջարկ համաշխարային առողջապահության կազմակերպության ասամբլեայի ընթացքում Ժնևում կայացող 23-28-ին։ Մենք ուղղակի մեկնաբան էինք, դուք այս մասին ինչ եք ասում։ Այսօր շատ ակտիվ շրջանառում եմ։ Մեկնաբանություն չունեմ, որովհետև ևս առաջ անգամ ձեզանից դիմա լսեցի կապված Ժնևում կայացող գիտաժողովի և շփոթմունքի վերաբերյալ պաշտոնի անցնելու ԱՀԿ-ին։